Երբ ՆԱՏՕ-ի անդամ պետությունները վերջին անգամ հանդիպում անցկացրին Չիկագոյում, գլխավոր հարցն աֆغانստանն էր, իսկ Ռուսաստանը համարվում էր ահաբեկչության դեմ պայքարում եւ միջուկային զենքերի տարածումն արգելելու հարցում ցընկեր։ Այս տարի Գագաթաժոգովը կենտրոնանալու է Ռուսաստանի կողմից ղրիմն իրեն միացնելու եւ դեպի արևելյան Ուկրաինա ներխուժում սկսելու հարցերի վրա։ Ինչպես ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Անդերս Բոգրասմուսենն է ասում, մենք կանգնած ենք մի իրողության պայմաններում, երբ Ռուսաստանը մեզ համարում է հակառակորդներ, իրողություն, որին հարկավոր է ընդելանալ, ասում ենա։ Անտելանալ այս բaragայում նշանակում է ՆԱՏՕ-ի ռազմական ավելի մեծ ներկայություն իրենց սահմաններով Ռուսաստանին մոտ գտնվող պետություններում, ինչպես օրինակ Լիտվայում, նշանակում է նոր այնպիսի ուժերի անդրաժեշտություն, որոնք կարողանան շատ արագ հարված հասցնել անթամ պետություններից որևէ մեկի դեմ հարցակում իրականացնելու դեպքում։ Սակայն Միացյալ Կողմից ՆԱՏՕ-ն հստակ հայտարում է, թե Ռուսաստանի դեմ պատերազմ չի սկսի ոչ անթամ պետություններին, ինչպես օրինակ Ուկրաինային պաշտպանելու համար։ Մի բան, որ մեծաթիվ վերլուծաբանների, ինչպես օրինակ Chettham House-ի վերլուծաբաններից Ksenia Wikitii Kartikov, գալուղե հակառակ ազդեցություն ունենալ։ ՆԱՏՕ-ի գագաթաժողովը քննարկելու է նաև իսլամական պետության սպառնալիքներին հակազդելու հնարավոր տարբերակները, իսլամական խմբավորում, որը լայնացավ տարածքները Իրաքում եւ Սիրիայում։ Նույնիսկ մի քանի ամիս առաջ էր հնչում հարց, թե արդյոք ՆԱՏՕն եւ նրա գործնականությունը հար իրեն հետ ցար պատերազմյան ժամանակաշրջանին։ Սակայն ՆԱՏՕյի առաքելությունը հարցականի տակ դնող գործիչները այսօր պետք է լռեն։ Չեթհեմ հաուսի տնորեն Ռոբին Նի블릿ի խոսքերով սալինելու է Միգագաթա ժողով, որտեղ անթամ բոլոր երկրներն ու նրանց գործընկերությունները պիտի զարգան համագործակցության ու կապերին, ներքին թե արտաքին ինչպես նաև հասարակության հետ կապերին աշխարհն այսօր վտանգավոր է դարձել եւ դաշինքի գոյությունը այսօր շատ կարեւոր է ասում ենա ֆորցագետներն ու նատոյ ղեկավարան ձինք հույս ունեն որ ուկրաինայից ստացված նման տեսագրությունները վստահեցնում են դաշինքի անդամ երկրների ժողովուրդներին որ հարկավոր է ավելի մեծ գումարներ ներդնել հանուն պաշտպանության որเปզի եվրոպային կամ հյուսիսային ամերիկային սպառնացող որևէ մտանք անմիջապես արժանանա համապատասխան պատասխան Ալան Վանեցյան Ամերիկայի զայն Վաշինգտոնից